Տիկին Ալավերդյան, մարտի 1-ի գործով արդեն գործը գնում է դատարան, նախատեսված է, ինչ կարող եք ասել այս պահով։ Դե նախի վարաչես ի սկզբանե ասել եմ հետևյալը, որ այն ինչ որ տեղի ունենում այդ դաշտում, վերին աստիճանի հիշեցնում է ընտրովի արդարադատություն, ինչը շատ տխուր երևույթ է։ Եվ այս առումով անկախ նրանից, թե ինչ սխալների կամ ինչ մեղքերի տեր է լինեն այդ տերեն այդ բոլոր չորս հոգին, ես գտնում եմ, որ պետք է շատ ավելի նրբանկատություն ցուցաբերել և շատ ավելի մնալ կորրեկտ միջազգային իրավունքի և պետական օրենդրության սահմաններում։ Երկրորդը ինձ համար ապշելու փաստ է, որ առաջին նախագահը այդպես չի ընդգրկված որպես կողմերից մեկը, ոչ թե որպես վկա։ Հիշեցնեմ հետևյալը, որ առաջին նախագահը այն անձն է եղել, որը մի անգամ զավթել է իշխանությունը, տապալելով սահմանադրական կարգը, դա եղել 96 թվականին, և ամբողջովին անտեսել այն բոլոր գործողությունները, որոնք որ վկայում են նրա մասին, որ առաջին նախագահը փորձում էր 2008 թվականին անօրինական ձևով զավթել իշխանությունը երկրորդ անգամ, ինձ համար դա կասկածի տակ է դնում շատ-շատ սկզբունքներ արդարադատության, շատ-շատ սկզբունքներ հարցականի տակ է դնում։ Եվ երրորդը, այն ինչպես է իրեն դրսևորել վերջերս դատական իշխանությունը, ինձ հույսեր չի ներշնչում, որ տեղի են ունենալու ամբողջ ծավալով բազմակողմանի դիտարկումներ կամ դատավարություն։ Այս երեքը միասին ինձ պես բան է հուշում, որ իրական պատկերը 2008 թվականի մարտի 1-ի բացահայտելը դեռ շատ արջևում է։ Մենք ունենալու ենք տվյալ դեպքում մի բան, որը որ ինչ-որ շատ բաներով հակադրվելու է այն վճռին դատական, որը տեղի է ունեցել հին իշխանությունների օրոք, Սերժ Սարգսյանի օրոք։ Հիմա մենք ունենալու ենք ինչ-որ մի հակապատկեր, այնինչ իրական նկարագիրը, չեմ կարծում, որ իրական նկարագիրը այդ ամենի կվերհանվի այս դատական գործընթացներում։ Շնորհակալություն։